քեզ ո՞վ ասում որ Վլադը Ամերիկայա մեկնում։ Քիչ առաջ եմ իրան տեսել ու ինչ որ պետք է իրան ասել եմ։ Ուրեմն չի գնացել։ Ինքը չէ, բայց ընկերուհին կարծես թե մեկն էլ է։ Դու ինձ համար ես էս բոլորը անում, թե Ժանոյի։ Համքո, համը Ժանոյի։ Բայց հարցը ես եմ այդ սպանությունը արել։ Դու նույնիսկ խոստովանել ես, որ սպանել ես։ Ես վենակ ալիկին կվերացնեմ, որտեղ ինքը այստեղ զահասել։ Ինքյանքն էլ ավատան գիտակ։ Կապրի պալաչի աղջիկը։ Պապա։ Մենք կփոխենք պատի ցեղը։ Ընդեղ ինչ հարցեր տվեցին։ Այդ նոր են իմացել, որ մարդը մահացել։ Բայց ինչ ճիշտ բաներ եք ասում։ Մի շեղեք ինձ։ Բայց ինչ եմ շեղում։ Իրական մարդասպանը Վլադն է։ Վլադը մարդասպան չի։ Ես օտար մարդ քեզ համար շատ ավելին եմ արել, քան այդ քերուիտ կոչվածը։ Առաջնորդները այսօր ժամը 9-ին Pan Armenian TV-ի եթերում։